քանի որ Վենսի այցելությունը ամբողջությամբ ինֆորմացիոն տրամաբանության մեջ փակվել էր օրվա իշխանությունների կողմից, այսինքն ընտրված էին լրատվամիջոցները, որոնք կարող էին ներկայգտնվել այդ մամուլի ասուլիսին, պետական երկու լրատվամիջոցի հնարավորություն տրվեց հարց տալու Վենսին, քաղաքացիների հետ շփումը, այսինքն մոտենալ ինչ-որ բան խոսելը կտրուկ սահմանափակված էր։ Ի տարբերություն նախկինի, երբ որ Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյաներ էին այցելում Հայաստան կամ ընդհանրապես արևմտյան պետական պաշտոնյաներ, իրանք հանդիպում էին նաև այսպես կոչված քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, այս անգամ դա էլ էր փակվել։ Այսինքն ալտերնատիվ միջոց ինֆորմացիայի պայմանական հասցնելու գոյություն չուներ։ Ես տեսա, որ քաղաքացիները բան էին արել, Wi-Fi-ի անուններ էին փոխել, այսինքն Ալեքսանդր Հյուրանոցի մոտ, որտեղ Վենսի այդ պահին կեցավայրն էր, Wi-Fi էին ակտիվացրել, Wi-Fi-ներ, մի քանի տասնյակ Wi-Fi-ներ, որտեղ գրված է "Save Christians from dictatorship", ինչ որ այդպիսի բաներ էր գրված, ավելին այդ բանով, թվային բանով պատին գցել էին Ալեքսանդրի, որ փրկեք Հայաստանի քրիստոնյաներին բռնապետությունից։